Անթալիայում շարունակվող դիվանագիտական ֆորումի շրջանակում կայացել է միջազգային առևտուր, կապեր և փոխկապակցածություն թեմայով քննարկումը։ Հայաստանի արտգործնախարարը ներկայացրել է խաղաղության խաշմերուկ նախաձեռնությունը և այն սկզբունքները, որոնք ընկած են դրա հիմքում։ Արարատ Միրզոյանը շեշտել է ինքնիշխանության և ազգային օրենսդրության հիման վրա հատկապես տրանսպորտային հաղորդակցության ապաշրջափակումը։ Արտգործնախարարը նշել է, որ գործակցությունը պետք է կառուցվի հավասարության և փոխադարձության հիման վրա։ Well, whatever we say about interconnectivity, about increasing... Լավ է հնչում, երբ խոսում ենք փոխկապակցվածության, միջազգային առևտրի և տարանցման, մշակութային և մարդկանց միջև հաղորդակցության խորացման մասին։ Տնտեսության տեսանկյունից փոխկապակցվածության և փոխադարձ կախվածության մեծացումը շահավետ կլինի։ Իմ երկիրը Հայաստանը, դեպի ծով ելք չունեցող երկիր է, և մենք շատ լավ ենք հասկանում վերոնշալի կարևորությունը, եթե ոչ ավելի, առնվազն ոչ պակաս, քան այս սենյակում հավաքված մարդիկ։ Բացի դրանից, մենք ունենք միայն 4 հարևան և միայն 2 բաց սահման։ Մյուս երկրների հետ սահմանները փակ են մնում։ Մենք 2 հարևանների հետ էլ բանակցություններ ենք վարում սահմաններ բացելու նորմալ հարաբերություններ հաստատելու համար։ Հայաստանի գլխավոր դիվանագետը ընդգծել է տնտեսական տեսանկյունից բացի կա հարցի քաղաքական կողմը և փոխկապակցվածությունը, որը տնտեսական առումով շահավետ է, նաև նշանակալի գործոն է տևական խաղաղության համար։ Միրզոյանը շեշտել է, դա վերաբերում է նաև տարածաշրջանին։ Ուստի Հայաստանի պատրաստակամությունը ցույց տալու համար մենք հանդես եկանք խաղաղության խաշմերուկ նախաձեռնությամբ։ Մենք այդ ծրագիրը տեսնում ենք ոչ միայն որպես տնտեսական գործիք, այլև որպես պոտենցիալ խաղաղության գործոն։ Անթալիայում Արարատ Միրզոյանը հանդիպել է նաև Մոզամբիկ գործընկերոջ Վերոնիկա Մակամոյի հետ։ Նախարարներն անդրադարձել են երկու գործակցության օրակարգի, քաղաքական երկխոսության ընդլայման առնչվող հարցերի, պատրաստակամություն հայտնելով ջանքեր գործադրել հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում գործակցությունը խորացնելու համար։ Նախարար Միրզոյանը ընդգծել է հարավային Կովկասում կայունության և խաղաղության ուղղված ջանքերը, հավելելով այդ նպատակին հնարավոր է հասնել միայն երկկողմ համարժեք հանձնառության միջոցով։ Անի Օհանյան, Լուրեր։